Մարդու առաջին հաղթանակն արձանագրվում է այն ժամանակ, երբ ինքն իրեն է հաղթում։ Իր ելույթում ասաց Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը, հավելելով, որ հաղթանակը գալիս է այն ժամանակ, երբ մարդը հասկանում է, թե ով է ինքը, ինչ կարողություններ ունի և որ ամենակարևորն է գիտակցի, թե ինչ պատասխանատվություն է կրում այս աշխարհում, իր պետության մեջ, իր հայրենիքում և իր դիմացինի հանդեպ։ Երբ իրավունքը սկսում է գերակայություն ունենալ, երբ պատասխանատվությանը չեզոքացնել, ներդաշնակությունը ոչնչանում է կյանքում և մարդը ինքնաճանաչողությունից զրկվում է, որովհետև պատասխանատվություն չի կրում այլևս ոչ մի բան։ Շարունակելով պատասխանատվության թեման, Սրբազան պայքարի առաջնորդը շեշտեց, որ պատասխանատվության սղություն կա, և որ ցավալի է տեսնել, թե ինչպես են իրավունքը հակադրում պատասխանատվությանը, շրջակա միջավայրի, միջազգային հարաբերությունների, պետության կառավարման, ամեն ինչի մեջ դարձնում գերակայություն։ Այս իմաստով ինքնահաղթում կամ ինքնաճանաչողություն ունենալու համար Բագրատ Սրբազանը կարևորեց անձնական և հետո հավաքական իմաստով մեղքերը հաղթել կարողանալը։